ներմուծով ֆոնդի հետ կապված, այսպես կարելի ասել, նա քանի որ ներմուծ դեր կոռուպցիան մաս կարելի ասել փաստ մակարդակի վրա եւ կան ներմուծողներ, որոնք արտոնյալ են եւ կարող են առանց երեւի շատ հնարավոր է առանց ստուգման կամ ասենք արտոնադրելու կամ միջոց այլ ազգամտակ սնուտ ներկրել կամ ասենք ապրանք ներկրել, շատ հնարավոր է որ այդ տիպը ներկրված սնուտը նաեւ որակի տեսանկյունից ոչ պաշարժուն վիճակում լինի։ Դա ասենք պատահական այդպես չեմ ասում, դա բողոքներ կան, երբ ասենք այնքան ապրանք է ներկրվում մեզ մոտ և հետո պարզում որ այդ ապրանքը չի համապատասխանում ոչ որակին և ոչ ասենք գնային տեսանկյունից, որ դա ասենք հաստատներ են առաջանում, որ կոռուպցիոն ռիսկեր կան այդտեղ և կոռուպցիոնը ճանապարհով է ներկրվում այդ տվյալապահքերի։ Պարոն Չիլինգարյան, օրինակ ասացիք, որ նման բողոքներ շատ են եղել, ձեզ դիմած, ձեզ հանդիպած դեպքերից կոնկրետ ինչ ընդդատեսակի մասին է խոսքը, ինչ դեպք է ձեզ հետ պատահել։ Կարող է ինքը չի կարող տեսնել այդ բանը, դա ոչ լաբորատորիայում քարտակություն կարող անել, ոչ ինձ, ես նույնիսկ ապրանքը, որը ասենք իրեն պետք է, նույնիսկ ապրանքի տեսքը զատը չի, կամ միանգամից չի ազդում ստարողի վրա, դա չի կարող իմանալ, իրեն որակ է, թե որակ չալ է, բայց տարիների ընթացքում նա կարող է ազդել, դա միայն լաբորատոր քարտակության միջոցով կարելի է պարզել, արդյոք այդ ապրանքը համապատասխանում է ասենք նորմերին։ Ինչ ընդդատեսակներ կան, որ հիմնականում ըստ ձեզ վտանգ կարող են սպառնալ առողջության համար և որոշ դեպքերում նաև պիտանի չլինել ընդհանրապես օգտագործման համար։ Համատում ենք նախորդ տարիներին, ասենք մի 7-8 տարի եւ ավել տարիների հետ համատում ենք, հիմա որակը ինչ խոս բարձրացել է, ես չեմ համատի։ Այս երևույթը խնդիրներ կան մեր ֆոնդի բնագավառում, բնագավառում այդ ոլորտում հիմնականում ես կնշեի փողը դրսի առևտուրը, այսպես կոչված արագ խմբը, ասենք փաստիկները, որոնք հետ գետնացումներում կան, պատրաստում են ասենք կարկանդակներ կամ ինչ-որ փկաբլիթներ և այլն, ես շատ ժամանակ տեսնում ես, որ չի անպատասխանում սահմանադրական նորմերին, ես նույն ասենք վեթը, որ օգտագործում է, նա պետք է ասենք մեկ անգամ օգտագործել, հետո դա փոխ է, բայց տեսնում ես շատ ժամանակ այդ վեթը մի քանի օր անգամ նույն ձևով օգտագործում, դա արդեն խնդիր է։ Շնորհակալ եմ շատ, պարոն Չիլինգարյան։